Duk nuimpes sharku me ken skzbit, skaset paçarra inchu ek aisteg, vorn e zer. Amena galkhavor paçarneris mega hayreniki korustne. Siranits aravel paçar kartsumen vor dzhvarel kararoganan gtnel, vorovedev es pahin mer yerekhaneri ճակատագիրն է դրված աշխարհի խաղակոնին. Հայրենիք կորցնելով մենք կորցնենք մինչև անգամ լեզու, մշակույթի ամենակարևոր ազգությունը եւ մնացած բոլոր ատրիբուտները, ինչ որ կապված է սովորաբար ազգի եւ ժողովրդի հետ։ Առաջին անգամ եք մասնակցել։ Ոչ։ Բազմաթիվ անգամներ եմ մասնակցել, սկսած դեռ հնագույն ժամանակներից, կարելի ասել Լևոն Տեր-Պետրոսյան ուրիշ մինչև այսօր։ Հիմա էլ մասնակցում եմ արդեն չգիտեմ որ երրորդ անգամ եւ ոչ թե հույս ունեմ, այլ վստահությամբ եմ եկել այս հրապարակ եւ մի քանի օրից մենք հավանաբար կնշենք մեր երեխաների նոր ապագայի աշալույսի բացվող կարմիր արևը, արևի ծագումը։ Եթե պետք լինի օրը շարունակ այստեղ մնալ, պատրաստվում եք, ինչքան հնար պետք լինի։ Արդեն 3 օր է ես այստեղ եմ ու շարունակում եմ մնալ այնքան, մինչեւ հասնենք Բաղզալի ուրման նպատակին։ Ձեր նպատակը ո՞րն է։ Մեր նպատակը ազատ անկախ եւ միացյալ Հայաստանի կերտումը։ Այս վարչախմբի ուրեմն հերացումը իր աթոռներից, ուրեմն ազգի վերազարտունքը, որ պիտի նորից կարողանանք այս հայ ժողովրդին մեկտեղել, այսինքն զորաշարժի հայահավաք է տեղի ունենալու, այսպես ասեմ, շուտով կհասնենք դրան, սա է մեր նպատակը։ Մեր նպատակը հայրենիք չկորցնելն է այս պահի դրությամբ, որը վստահ եմ, որ պիտի հաջողենք, այլապես կարող ենք ընկնել մի կողքի եւ մեզի համար այսպես ապրել ծնգաչոք կարգավիճակում։ Ձեր խոսք են քաղաքացիներին, ովքեր չեն մասնակցում այս ցույցերին, որտեղ սա իրազեկման երթերստեղության, դուք եթե երթին էի մասնակցում։ Այո, ուրեմն կոչ կանեմ, չգիտեմ, կոչ անեմ, թե պարզապես խնդրեմ, այսինքն արդեն հասել ենք այն կարգավիճակին, որ մինչև անգամ կարելի է մարդկանց խնդրել, որովհետև ի վերջո այս հայրենիքը մենակ իմը չի եւ մենակ ձերը չի, այս հայրենիքը նաեւ իրենցն է։ Իսկ եթե ես հանկարծ վաղը հաջողեմ, որը վստահ եմ, որ պիտի հաջողեմ, իրենք էլ նրանից պիտի օգտվեն, բայց ես մենակ եմ ու պիտի խնդրեմ, որ անպայման դուրս գան, որպեսզի կարողանանք ավելի արագ եւ արդյունավետ հաջողել այս գործը, որովհետեւ երբ որ թիգունքդ արդեն մեքենաբար, հա, ամուր է, անկախ քեզանից դու ավելի վստահ ես քայլում դեպի առաջ։ Ես կխնդրեի հասարակության, այն անտարբեր հասարակությանը, որից ավելի վտանգավոր է, հա, որոնք ավելի վտանգավոր են, քան նրանք, ովքեր որ դեմ են ինձ, կխնդրեի անտարբեր հասարակությանը միանալ այս միջոցառմանը եւ համատեղ ուժերով կարողանանք գրավել այն բոլոր բերդերը, որոնք կարծում ենք, թե անարիգ են, աշխարհի բոլոր բերդերն էլ գրավելու համար են կառուցված։ Խնդրեմ, ես եմ շնորհակալ։